Իսկ գիտեք, գիշերվա քունը ուղիղ կապ ունի սրտի աշխատանքի հետ։ Հաճախ մարդիկ կան, ասում են, մենք աշխատասեր ենք, մեր 4 ժամը բավարար է քնելու համար, բայց ոչ, քնելու համար 7-ից 8 ժամը անհրաժեշտ է, որտեղ այդ ժամանակ սիրտը լիցքաթափվում է, հանգստանում է, խաղաղվում է, մկանները նույնպես, ամբողջ օրգան համակարգերը, իսկ սրտին հաճախակի պետք է հանգիստ։ Եթե հանգստյան օրեր է լինում, եւ մարդիկ կան, որ քնում են 12 եւ ավել ժամ, ոչ, դա նույնպես ստրես է սրտի համար։ Դրա համար յուրաքանչյուրս պետք է մտածենք, սրտի աշխատանքը նորմալ լինելու համար անպայման 7-ից 8 ժամ, ընդ որում կանանց մոտ 1 ժամ ավել։ Սիրելիներս, հաճախ մտածում ենք, որ շատ աշխատելը, շատ շարժումները շատ կարևոր են։ Այո, կարևոր են մկանային համակարգի համար, հենց սրտի համար, բայց հանգիստ պետք է, խաղաղություն պետք է, թթվածին պետք է, նորմալ սննդակարգը պետք է, յուրաքանչյուր այն, ինչ որ անում ենք, պետք է անենք հաճույքով եւ ոչ թե ստրեսով կամ չսիրելով։ Այնպես որ ամեն ինչ պետք է արվի չափի մեջ, գեղեցիկ, եւ պետք է լիցքաթափել բնության մեջ հաճախակի լինելով։